So we can start with which town or towns in modern-day Turkey was your family originally from? Ընտանիք հայրենով Իսպան։ Ծնողներս ենք ծագումով, պապայիս կողմն էլ, մամայիս կողմն էլ ասենք ծագումով Մարաշից են։ Մարաշ գյուղից, ասենք գյուղակաղակից եկել են, Թուրքիա։ Բայց այդքան ասենք մանրամասն պատմություններ, բաներ չունիմ իրենց մասին, տեղեկություններ ավելի ճիշտ է, որովհետև իմ բաբիկիս բաբան այդ ժամանակ ասենք երևի Մարաշ ապրել է, բայց իրենց մասին ընդհանրապես տեղեկություն շատ չունեմ։ Ինչպես որ ասենք գիտեմ բաբիկը սկսած մինչև իմ պատմությունը սա գրնամ պատմել։ Անոնք ալ Սուրիայի մեջ ասենք մեծեր են, ծնվել են, նույնալ շարունակել են իրենց կյանքում ողորմած եղել։ Do you know when they left Marash? No, I don't have dates. Չունիմ ճշգրիտ բաներ, տեղեկություններ չունիմ ժամանակաշրջանը, որ իրանք եկել են։ Do you know if they left because of the genocide? Yeah. Okay. Չարտի համար էր, որ իրենք տեղափոխվել են։ And do you know when they reached Syria, where did they settle? Ուրեմն Բաբայիս բաբան, ասենք իրենք Հալեպի այդ հենց Սուրիայի մուտքին գյուղը կար, որ անունը չեմ հիշեր։ Թալավիատ ավելի բան էր գյուղը, Թուրքիայի սահմանի վրա։ Գյուղերը մեկն էր, որ մնացել են, իսկ մամայիս ավելի ճիշտ է դադան բաբիկը իրենք Հոմսի մեջ Սելամիի անունով համայի մեջ Սելամիի անունով գյուղ կար, գյուղերից մեկը ասենք իրեն բաբան, մեծ բաբայիս բաբան, ավելի ճիշտ մամայիս մեծ բաբան,ոնատ գյուղերը մեկի մեջ, ասենք գիտեմ որ լավ ջանցված մարդ է եղել։ What were their names? Do you know? Մեկի անունը Հոսեփ էր, մամայիս բաբիկը ասենք անունը Հոսեփ էր, իսկ բաբիկը ճիշտ ասած բաբայիս դադան, այսինքն անունը Ռաֆի պետք է որ լավ։ You said one of them was well known in the town. Which one was that and for what? Մամայիս բաբիկը այնտեղ ասենք բաներ ջանցված եղել է ժամանակին, ինչ որ իր տեսքովը ասենք որ այդ քյուղի մեջ այդ շրջանի մեջ ասենք որ մարդիկ ասենք մի քիչ ավելի սև էին բանեն, ինքը էլի բաներ շեք մազերով ասենք կաբույտ աչքերով մարդ է եղել, առավել ևս ինքը շատ մեծ բան ունեցել են իրեն ասենք ինչպես են հողադարածներ բաներ, շատ մեծ հողադարածներ բաներ ունեցել էր, որը մինչև այսօր ասենք այդ հողադարածների բանը ասենք վարիսները տապոները բաները ասենք որ բաբիկիս մոտ պահված էին, որոնք չէին կարող, ասենք բաբիկս չէր կրնար բանանել թափուները, ասենք ինչպես իդ պիտի առներ այդ հողերը, ինչպես բան պիտի լիներ, որովհետև արդեն դարիներու ընթացքին ասենք մոտավորապես 80 տարուց ավել երևի այդ հողերը ասենք ուրիշ մարդեր կային, որ կցանեն, կմշակեն, կհնձեին, բայց ասենք բաբիկս դեռ չէր մտածած այդ քայլին թիմել, ողորմած եղավ արդեն բաբիկս ալ 2 տարի առաջ, ասենք մինչև հիմա դեռ բան է, ինչ կսենք, ғամ է պատմությունը, իրեն մահսեն կգանչեին հարապները, մահսեն, բարերարության բանի համար, մահսեն generous, and it's still mysterious բան, պատմությունը դարձավ, ասենք, որովհետև ոչ մեկը չի հետաքրքրված, ասենք, քերիներս ոչ մեկը, ասենք, ինչ այդ դոկումենտներով, բաներով չի հետաքրքրված։
And so, in the Hama region, is that where your family stayed, or did they move at some point and you were born somewhere else? Ինչպես այս համային ուր բաներին Համաձայնել եք Չէ, ծեր ընտանիքի ես- հետո վերջը ուրիշ տեղ փոխադրել։ մամաս օրինակ բան ծնվել էր մամաս Քամշլի բաբիգս երբ որ իր բաբան կմահանա մամայիս բաբան երբ որ կմահանա փոքր տարիքով գա իմ մեծ բաբաս դադաս փոքր տարիքով իրանք մի քանի քույր եղբայր եղել են ասենք առավելևս խորտ քույր ունեցել է եղբայր ունեցել է գաթի քույր բանը ժամանակ քյուղերի մեջ որ գաթի քույր է գաթի եղբայրը բանը այդպես որ մի քանի հոգի եղել են ամեն մեկը մեկտեղ եղել է մեջներից որ գիտեմ իր եղբայրը գար փոքր եղբայրը նորը մահացել է իր փոքր եղբայրը քույրը եւ մույս քույրը որոնք ասենք գիտեմ իրենց անցան իր փոքր եղբայրը բաբիգից երբ որ բաներ են բաբիգը սկսել է աշխատել ինքը ամենամեծն է ընտանիքին եղբայրներու քույրերու մեջ սկսել է քյուղերու մեջ աշխատել որ ճուրի հորերը որ կփորեն բաներով կաշխատել մեծ բաբաս ասենք հաֆարաներու փորձ կներ փորելու բանի եւ քյուղերը ինքը ասենք բաներ ինչ կսան գործի շեֆն էր ասենք այդպեսով քյուղերը բոլոր քյուղերը ասենք երբ որ ինքը դեղ կփոխադրվեին ամենաշատը որ մնացել են ասենք Քամշլի մեջ մնացել են հոնալ մամաս ծնվել է Քամշլի եւ իր կյանքի վերջը իր վերջի բանը տեղափոխված է Դամասկոս է մայրաքաղաք տեղափոխված էր Ունդեղ մույս մնացած քերիս եւ մորքուրս եւ փոքր քերիս ծնվան Ունդեղ շարունակեց իր կյանքը, բայց ոչ նույն գործի մեջը, այնտեղ ուներ օտոներու բան, ակտա։ Քերիները դու մոկները։ Մնացած երկու քերիներս եւ մորքուրս այնտեղ ուն։ That was in Damascus. Yeah. Okay, and then you were born in Aleppo. I born in when did Aleppo they- because of my grandfather, my met babas, babais baban այսինքն Հալեբ արդեն ծնվել էր, չէ, Հալեբ չէր ծնվել, քյուղը ծնվել էր, բայց ինքը Հալեբ տեղափոխվել էր նորեն փոքր տարիքին Հալեբ տեղափոխվել էին, երբ գործի առումով, առավելևս ասենք դադաս գաշխատեր բան, օտոկարի վարորդն էր Najarjani in Shatan. And which part of Aleppo were you born in? I born in Norkul, I think. Առաջի տունն էր 1987. And what was it like growing up in Norkiu? What were some of the activities you did? What school did you attend? What was your childhood like? Ուրեմն մանկությունը, որ ասենք, շատ խելոք բարի մանկություն էր, որը սկսվեց Նորքյուղ, այդտեղ արդեն, ասենք, երբ որ ծնվա մի քիչ մեծա, շենքի մեջ էր լա, բանի մեջ էր լա, ասենք, ամենա, ասենք, սիրված անց եղեր է, որովհետև միակ տղան էի շենքի մեջը, որ բոլորը ասենք ինձ գտիմ էին դրացիները բաները, բամը ուզելու կամ թրսիտ բամը բերելու լար, ինձ գտիմ էին։ Իսկ քանի տարեկան 2 տարեկան, 3 տարեկանից ասենք սկսել էի արդեն արևդուր բանկնումները, բաները տանկնումները, մարքետներն 3-4 տարեկանից կերտայի գնեի այդ աստիճան։ Որովհետև ինչպես Նորքյուղի մեջ ասենք, երբ որ ջանցված ես, Նորքյուղի մեջ ասենք բաբաս ես ծնվելուց 2 տարեկան էի արդեն մոտավորապես 1 կամ 2 տարեկան էի, որ բաբաս արդեն Նորքյուղի մեջ իր խանութը արավ, գնեց։ Ու հոն հավի դեղ էր առաջ, պրոստետ հավի։ Ջեմարանի շարքին։ Դոր համար որ ասենք, երբ որ ջանցված կլար, ասենք մարդ երբ որ ջանցված կլա իր շրջանի մեջ, բան կլա քիչ մա։
Ես ալ նույնը, երբ որ մարքետ կմտնեի կամ բան կմտնեի, բզդի եղած ժամանակից արդեն գիտեին ցենք մարքետի դերերը, ես ինչի դղան եմ, ինչ պետք է, ինչ պետք է թղթի վրա, այդ ցևով մինչև մանգաբարդես երթալես։ Ուրեմն 1.5 տարեկան էի, մոտավորապես կամ 2, երբ որ Հայաստան եկանք, գնքեցին ինձի, գնում կրին։ Վերջը բանի ժամանակ ինչի Մանգաբարդեզը կացի Սահակյան վարժարան։ Սահակյանի Մանգաբարդեզը։ Սկսեցա փոխոչ եւ գողոն բաները, դասարանները։ Ունեի Ձաղիկ դասարանի Դամասկոս տեղափոխվել էինք բաբայիս հետ գործով։ Բաբայիս գործի առումով ասենք Դամասկոս տեղափոխվեցանք 2 տարի։ Ձաղիկ դասարանս Դամասկոս գրի։ Առաջի դասարանս ետ վերադարձանք Հալեբ Նաջարյան։ Նազար Նաջարյան։ Մինչև 10-րդ դասարան։ Wadgivեր չես կացած։ Չէ, 10-րդ։ Ուրեմն առաջի դասարանը Առաջինը մինչև 4-րդ դասարան ակումբ կերտ, այո, էջդ։ Դե հոնալ ֆանֆարի մասնակցեի։ Ուրեմն 4-րդ դասարանեն սկսեցա երթալ Գերմանի պասպորական մշակութային միություն սկաուտական շարժումի, ասենք ընդեղած սկաուտության սկսեցա։ Ուրեմն շարունակեցի Գերմանի պասպորական մինչև Հայաստան գալս։ Պատասխանատու էի, սկիզբը բան էի, գրծերած էի, վերջին օրընձա եղա, օրընձայում բարձրացա, ասենք պատասխանատու դարձա գրծերածի, վերջը դարձա ընդեղած ասենք խմբապետական կազմեն եղա, ու ասենք կամաց բարձրացա ու շատ լավ տեղացա ոնց, բայց մինչև Հայաստան գալս, գավերս կար։ Հալեբի մեջ ասենք լավ էր կյանքը, ուրախ էր կյանքը, բանից դժգոհ չէինք, ամեն ինչ տեղին էր։ Հալեբի կյանքը ուրիշ ասենք ավելի շատ ինձի կգաբեր ընկերային կյանքը, որ ասենք ընկերներ ունեի, ասենք տարբեր տեղերից, տարբեր բաներից։ Լա ասենք ուրեմն դպրոցն մանավանդ որ դպրոցն երբ որ դուրս եկա 10-րդ դասարանից չի շարունակեցի այդտեղ արդեն ունեի ասենք դպրոցից դուրս ընկերներ ունեի ակումբի ընկերներ առավելևս ունեի դպրոցական ընկերներ չամին ուրեմն աշխատանքը 10-րդ դասարանից երբ որ դուրս եկա աշխատանքի մտա Ուրեմն մորակրոջ քրոջ ամուսնու ընկերներ Սակո Կազանջյանը իր մոտ էլեկտրիկի վերաբերյալ էլեկտրիկի գործի մտա electronic equipments Գործի սկսեցա 3 տարի մոտավորապես աշխատեցա իր մոտ Այդտեղ ինչպես կսեն ասենք ես իմ կյանքիս մեջ նոր փուլը սկսավ Ասենք դպրոցական կյանքս, որ ասենք հեչ բանից խաղապար չունիմ, դրսի աշխարհը բան ինչ որ թե ասենք օդար բաներ ինձ համար աշխատանքը, ասենք կյանքը ու մտա շեֆիս մոտ, ասենք Սակոյի մոտ, երբ որ մտա սկսեցա աշխատանքը, ասենք գործից ավել, ասենք կյանքի փորձառություն էր, կյանքի դասընթաց էր ինձ համար այդ 3 տարիները։ Այդտեղ Արդեն սկսել էր իմ մեջ, ասենք, հայկական հայրենիքի եւ բանի, ասենք, սերը, ընդեղ սկսավ ավելի շատ առաջանալ։ Ինչ որ, ասենք, չափով իմ դնորենից, ասենք, ինչ որ չափով իմ դիրեկտորից, ասենք, բանովը, չանկերով կամ բաներով, որ ինձի մոդիկցուց ավելի շատ, ասենք, հայրենիքին։ Ուրեմն Սակազանջանը ցեզ ավելի հայրենիքն Ինքը որովհետեւ, ասենք, հա, ճիշտ է, ինքը չեր ուզեր, ասենք, ողոն Գեսիրեր շատ ինքը Սուրիան, որովհետև ինքն էլ ջանցված էր, ասենք։ Ես երբ որ քովը սկսել էի աշխատել, արդեն
թեր նոր ինքը սկսել էր ճանաչվելու, բայց շատ արագ ձևով ճանաչվեցավ, որովհետև իր կորձը ասենք մեկը չի գար, որ իր կորձի վրա կրնար անուն տնել։ Առավել ևս Սակոյի մոդեն դուրս եկա, Կացի ուրիշ տեղ աշխատեցա, որը նույն կորձի վերաբերյալ էր, էլեկտրոնիկայի վերաբերյալ էր, բայց մեջը կար մեխանիկի բաներ, ասենք որ չիպսերու դոբրակները, բաները, որ թաղլիվ կնեն, կորձիկներու բանով աշխատեցա։ Ու ասենք նույնպես ես էլեկտրոնիկայի վերաբերյալ բաները գնեի, ասենք աշխատեի իմ դերնալ, ասենք այդ դեղի դերը, դարածքի դերնալ, ինքը ընդհանուր, ամեն ինչից կապար ուներ։ Sorry, maybe you'll get to this, but then when did you change to being a chef? Ուրեմն, երբ որ աշխատեցա այդ մարդու մոտ, ասենք կյանքիս մեջ ինչպես որ ես Սակոյի մոտ երբ որ աշխատեցա, սորվեր էի, ասենք մակրության, դիսցիպլինի եւ ամեն ինչի դասավորմունքի Նույն տեղը որ մտա աշխատելու լման հագարակն էր Սակոյի, մակրություն չի գար, դիսցիպլին չի գար, հետ բան չի գար, որ ես տեսել էի Սակոյի կով։ Անոր համար դուրս եկա նույն տեղն։ Երբ որ դուրս եկա, կորս չէի փնտրել, քացի բաբայիս դեղը, բաբայիս բանը, բիստրոն, Ֆատայրի դեղը։ Ուրեմն նույն ժամանակաշրջանի մեջ, այսինքն մոտավորապես 17-18 տարեկանից շրջանն էր, որ մենք դեղափոխվանք Դունն էլ, դեղափոխվանք Նորքյուղեն, դեղափոխվանք Սուլեյմանի շրջանը։ Այդ ժամանակաշրջանին արդեն սկսեցա բաբայիս կով երթալ, որպես բան, ասենք, cashier։ Այդտեղ մենք ունեինք, ինչպես սկսեն, պայադեր ունեինք, partner ունեինք 50-50 աշխատեր, բաբայիս տեղը, ասենք, տարածքը, բայց աշխատացնողը ուրիշ մեկն էր, հայ տղամն էր։ Partner-ը, երբ որ ես սկսեցա դեղ երթալ, partner-ը 1 ամիս, 2 ամիս հետո թողեց ու գնաց։ Փորձը թողեց, գնաց, որ իր սեփական տարածքը բացը։ Երբ որ սկսեցա բաբայիս կով աշխատել եւ իր partner-ը թողեց գնաց գործը, որոշեցի, որ մնամ ու բաբայիս հետ աշխատիմ։ Քիչ շատ բաներ սորվեր էի աշխատողներն, ես կօգնեի իրենց ավելի շատ, ասենք, քան աշխատեի, կօգնեի կողքին, ասենք, կգանքնեի, ասենք, մարդկանց, քիչ-քիչ կսորվեի, նայելով կսորվեի, բայց պրակտիկա, որպես պրակտիկա, ասենք, չունեի այդքան։ Ուրեմն իմ աշխատանքի բնույթս բաբայիս բիստրոն, ասենք, բաբայիս տեղը, բաբայիս այդ Ֆատայրի տեղը, աշխատանքի բնույթս ավելի շատ, ասենք, ուկար ժողովրդի եւ մարդկանց այդ շփումը, բզդիկներու, մեծերու, ասենք, տարբեր ձևի մարդկանց։ Այդտեղ experience, ասենք, իմ խբրած հոն բան եղավ ավելի շատ management-ի մեջ գործի։ Մի քանի տարի այդտեղ աշխատելս հետո կուզեի միշտ ասենք մեծնել մեր գործը, բայց չէր ստացվել։ Կուզեի վերանորոգել, ասենք, բիստրոն վերանորոգել, մեծնել, ավելի լավ բան անել, բայց չէր ստացվել։ It could never happen, ինչու՞ չէր ուզել տրամադրել։ Չէ, ոչ թե տրամական հարցերով, այլ ասենք միշտ կսեի բաբայիս սկսեր, հիմա չէ, հիմա ժամանակը չէ։ Գարնա չէ, կանխազգուշացում էր պատերազմին։ Ես պատերազմին 1 տարի, 2 տարի առաջ կուզեի արդեն 1 տարի առաջ էր մոտավոր, կուզեի վերանորոգել եւ բան անել։ Եվ գարնալալ գսեմ ասածից պես կանխազգուշացումի պես էր, որովհետեւ առաջի հերթին երբ որ պատերազմը սկսավ, ասենք Սուրիայի հարցերը սկսեցին, Հալեբի մեջ մանավանդ որ սկսավ, առաջի հերթին ասենք Նորքյուղի շրջանն էր, որ քանտվավ։ Մեր դարածքն ալ նախքան քանտվիլը, ասենք, արդեն մեր դարածքը 6 տարի են ավելի, արդեն 6 տարի է մոտավոր, որ փակ է։ Ու քանտված վիճակում։ Ուրեմն պատերազմը սկսեցավ Հալեբի մեջ, մոտավորապես 1 տարին անց էր պատերազմը։ Առավել ևս
գուքա ասենք իմ նպատակներս, որ ժամանակին ասենք նպատակներ ունեի Հայաստան գալու բան նորեն չէր ստացված, չէր եղած այդ նպատակներս։ Դի գումարվավ ասենք նպատակներս բանի հետ, պատերազմի հետ եւ անկորձությունից, որ չէի աշխատել, heç բան չէի ներ։ Ուզեցի Հայաստան գալ ապիգե հարևանի տղուն հետ, տրացիս տղուն հետ, մոդիկ ընկերս էր, ինքը որ Հայաստան եկել էին ինձից առաջ Հայաստան եկել էին, ուզեցի ես իր հետը երկրորդ գալուն, ուզեցի իր հետը Հայաստան գալ եւ սկսել նոր կյանք։ Սկզբնական Heç մեկ ծևի ասենք չի գար միտքիս մեջ, որ այսպես տեղ կաշխատիմ կամ ուդելիքի վերաբերյալ գործ կաշխատիմ, որովհետև մենք ուրիշ ծրագիրներ ունենք ապիգի հետ, որ heç կապ չուներ ասենք գործի հետ, ինչ որ կհարցնեի իրան ֆատայերի վերաբերյալ, ապիգը որ ինձ Ապիգը Կարավանյանն է ինչ։ 1 տարի առաջ ապիգը ինձ 1 տարի առաջ արդեն եկել էր Հայաստան։ Ուրեմն ապիգը բան էր, ասենք իրան երբ որ կհարցնեի, որ ֆատայեր կամ բան այնտեղը ինչպես է, ասենք Երևանի մեջ, Հայաստանի մեջ, գսեր որ չէ, չի կալեր, ադի գսեր on ժողովուրդը միան խորոված քյաբաբ, գսեր շաուրմա, միս, ֆատայեր բանաս գսեր չէր կալեր։ Sorry, what kind of food would it have been? Like lahmacun and kefte, or other type of the fried chicken No. type of food? First of all, առաջի հերթին ես երբ որ Հայաստան եկա եւ գործը մեր մտքի մեջ չի գար, նախ եւ առաջ երբ որ եկա, ասենք դրամական կարողությունով չեկա ես, որ գրնայի ասենք ուզած տեղս բացել կամ նայի մի քիչ ասենք բդդեի գործ դեսնեի հարմար գործն եւ բացեի եւ կարողությունով չեկա ես։ Ուրեմն երբ որ եկա առաջին ամիսը իրար հետ ընկերներով ասենք կերտայինք, կուքայինք, կփորձեինք ճանչնալ ասենք քաղաքը, հայրենիքը։ Փախտատմամբ ասենք Սուրիայի հետ գնայինք որ հարմար են քիները, բաները, չենք հաշվարկել որ մենք արդովների գուն ասենք կաֆեները, բաները կերտայինք, կուքայինք, չենք հաշվարկել որ բանը մենակ տեսենք փախտատմամբ դոլարով ասենք սուրիականի, ամեն ինչ ասենք շատ նորմալ է կյանքը։ Let me, before we go to life in Armenia, I want to go back to the journey to Armenia. So, what was it like coming here? Did you take a plane? Were you in a car? Were you stopped? What was the journey Plane. like? Ուրեմն And what year was it? Ահա։ Իմ քալս Հայաստան եղավ այդ պատճառով, որ ասենք որսիդ չէի աշխատել։ Այդ ժամանակ ասենք սկսեր էի քշերները գիշնային դունի դագը բահակները գային։ Քրիստոնյա բան դղակ էի, մեր դունին դագը բահակները գային, ես ալ գիշնայի էդերնին գկենայի քշերները ասենք, զենք իրենք վերցին։ Ահա։ Քան բանը CIA-ի դղակը որ երթային գկրվեին, դրամ գարնեին ամսական։ Գիշնի։ Ես իրենց հետ ադանք գիշնեի գկենայի։ Հա։ Երբ որ սկսեցա ադան գնել, ասենք, բաբաս չէր ամոզված, որ ինձ եղերգի Հայաստան։ Երբ որ գսե իրեն Հայաստան գուզեմ երթալ, գսեր մնա, բա գլավնա մույսորը գլավնա, բան գսե Հայաստան երթամ, տեսնեմ on ինչ կա։ Ինքը չէր ամոզվեր։ Մինչև կացի պասպորտը անեցի, նորեն չէր ամոզվեր։ Ելա սկսեցա իշնել վարը գենալ։ Մեկ անգամ թեպք եղավ։ Չէ, ես հետերնին կգենայի, զենք բան չունեի։ Հետերնին կենայի մինչև արդու, բաղագությամբ։ Մինչև արդու կենայի մեկ զենք կվերցնեի, զենք բանի համար, ոտոները կեցնեինք, թևտիշի բանի։ Օրմը եղավ որ զենքով մեր վրան գրագեցին, չկիցան դուր դեղեն է, տրացիները դեսան, դունը բաբայիս էսին, բաբաս ալ այդ օրվնը ասավ չես երթար, չես իշներ դունեն, բան մինչև լսեր կնա տիկետ կդրե, դոմս կդրե, Հայաստան կնա, որով իրան ասեր էի, կամ բար գիշնեմ հետերնին զենք կպրնեմ տրամ գաշխադիմ, կամ ալ Say whatever, I'll give him 1,000. Did you leave Aleppo and come to Armenia? 2012 հոկտեմբերի 9-ին։ And you started in Yerevan and then you came to Gyumri. So, Yeah. what was life like in Yerevan and why did you move to Gyumri? Ուրեմն ըսածպես առաջի մեկ ամիսը, որ Երևան անցկացնեինք ընկերներով,
դեռ կորձի բնույթը չէի որոշած, ինչ պետք էր աշխատիմ։ Առաջի 15-րդ օրն էր, 20-րդ օրն էր, մոտավորապես ինձի բան առաջարկ եկավ Զատար պիցային առաջարկ եկավ, որ դեղ պիտի բացվեր, թե չէր բացված։ Զատար պիցա անունով ֆատայերներ եւ բան սուրիական։ Ու այդ ինձ համար ասեմ ինչ որ բան էր, այսպես շոկ էր։ Որովհետեւ որ գլեցենք ֆատայեր ընդհանրապես Հայաստանի մեջ բան չունի, ասենք, ուղղակի երբ որ լսեցի ֆատայերը, հենց ֆատայեր ու Զատարով անունը բանը, արդեն ինձ համար շոկ էր, բայց How did you meet them? I'm sorry, sorry. How did they know to reach out to you? Did you know each other back in Aleppo? No. Իր Զատար պիցայի շեֆը ինչպես եմ, ընկերոջս միջոցով տուրսը ցենք կքալենք, ընկերոջս էսա, ընկերսավ պետին ինչ կնես բան, նոր տեսավ ինձի, հեսավ ոսսանք ասանք բան մագա, մաշրոմ մագա, մեգա գա պիտի բանը, հեսավ ուզես տու աշխատիր, ֆատայերի դեղ, ասի ինչու չէ, այդպես սկսանք, մոտավորապես մեր ու գես տարի, աշխատեցա Զատար պիցա։ Զատար պիցա աշխատած ժամանակս ինձի այդ բանի առաջարկ եկա, բիզնես պլանի ՊՄԶ վարգեր որ գուտային սուրիացիներուն 5 միլիոն դրամ։ 400 Հա, յանի։ Անել գազագերբություններ ինքը Գազագերբություն era, փոքր միջին բիզնեսների գազագերբանը, որ անձնական սեփական գործը սպանալու համար։ Ուրեմն մասնակցեցա մեկ ամիս դասընթացքի։ Ասենք դասընթացքի դասատուները բաներ, որ դասընթացները կգազմագերվեին, ինձ կջանչնային աշխատածս տեղը։ Մեկը սուրիացի էր աղջիկը, մեկն էլ երևանցի տղա էր, որոնք գիտեին իմ աշխատածս տեղը Զատար պիցան։ Ուրեմն հաջողեցա, ես քննության մեջ հաջողեցա բաներով ու բայց վարգը չի տվին։ Բաներով պատճառով։ Բանի պատճառով, երաշխավորի եւ բանի, որ պետք էր իմ անձնակիրս բան էր, սուրիական էր։ Ես միակն է այդ բանի դասընթացքի մեջ, որ 10 դարվա կամեով վիդեոարնեի, ինձի հաջողցրեր են 10 դարվանով, բայց ինձ մե ավելի բան ուզեցին, որ հայաստանցի պիտելա բիզնես բան պիտի ունենան իմ երաշխավորներս։ Բիզնեսի դեր պիտելան, չեմ գիտեր ինչ պիտելան, այդ կաֆիլը։ Ասաս բաները պետք է, չեմ գիտեր ինչ, կաֆիլս պետք էր հայաստանցի լար իմ բարակայից։ Առավել ևս պետք էր առանցին երկու կաֆիլները ասենք ամեն մեկը առանցին դուն բան ունենա, բիզնես ունենա, առավել ևս ասենք դարիքը։ Ես կդա երկու երաշխավոր կդերեի, որ դարիքնին մեծ էր, բայց ունեին ամեն իրենց ուզածները։ Դուննալ ունեին, տրամալ ունեին բանկի մեջ, ամեն ինչ ունեին, բայց չընդունեցան։ Չի գրծակը, կդած անձերս մեծ էին դարիքով, բայց չի դվին իրան։ Այդ պատճառով, որ ես ՊՄԶ գերտայի քննություններն առաջ որոշել էի, որ սկեմ ելեմ Զատար պիցան, նոր դարվա շրջաններ, խոսեցա դերը գիտեր արդեն, որ ես կացել եմ այդ բաներուն, ես բան չէի բայերս են իրենց մե, հագարակը ինքը մարդը գսեր, եթե ստացվի բամալա, ինչ որ գրնամ օգնել քեզի, վերջով գսեր քու բիզնեսը դե, քու գործը դե ասի ֆատայերը բանը։ Գսեր մենք այդ բանը ինձի քանի ամիս արդեն հետ դարավ, երբ որ ես սկեցի ելա Զատար պիցային, ամեն հույսով որ ես պիտի առնեմ վարգը։ Հունվարի մեջ պիտի արդեն հունվարի վերջը ասերեն, որ վարգերը պիտի բաժնեմ։ 3 ամիս կամ 4 ամիս էր, որ ես չէի աշխատել այդ ժամանակաշրջանը։ Դեղ դարած կփնտրեի, դարածքն որ հարմար լար ինձի, համ վերցնելու, ասենք դարածքը արժանը լար, թեյալ, ասենք բանի համար, ասենք իմ կումարիս մեջը, ասենք սահմանապակվեի այդ 5 միլիոնի մեջը, անոր համար շատ, ասենք կփնտրեի։ Նույն ժամանակ որ չէի աշխատեր, մեկ ասենք հիմնական դեղ չէի աշխատեր, բայց մեկ ուրիշ ռեստորան գար, որ գերտայել ահմեջում պան գնեի, կարնեի փողոց, ասենք օրնագամարիա որ գզանքեր, գսել ահմեջում պետք է 30-40, գերտայի գնեի, տրամս կարնեի գելեի։ Երբ որ սկսեցա, ասենք բան անել, այդ ժամանակը, ասենք ես դուն որ վարձեր էի, կենտրոնն էի, կենտրոն գնայի մոտիկ էր Զատար պիցային, հանրապետության փողոցը։
դանդերերս շատ ասենք կողքից կեցան, որովհետև ես ասենք չէի աշխատել, արդեն վարձք տալու նույնիսկ հնարավորություն չունեի, ատասիջան հասավ հետս, որ վարձք տալու նույնիսկ հնարավորություն չունեի, բայց դանդերերս ասենք մարդիկ ինձի պատկերացրել ասենք ամիսներ, նույնիսկ տարիմը համարյա դրամ չի վերցուցին, հա, 1 տարի են ավելի։ Ես բարդ ունեցա իրենց, որպես բարդ մնացի, բայց իրանք վստահ էին, որ ես ասենք մաքուր եմ, ասենք չեմ փախիր, բան չեմ ուներ, մինչև այսօրս ես բարդ ունիմ իրենց, այդ մարդիկ գիտեն, որ ես ասում, իրանք էլ Մոսկվա են, բայց ասենք մարդիկ գիտեն, որ ես օր-մորից պիտի փոցեմ այդ բարդկս աշխատանքով։ Were there any other organizations or did the government at all help support you when you got here? Ոչ, ես չդիմեցի ոչ մեկ բանի։ Մեկ անգամ գիշեմ զատարպիցա նոր եկել էինք, նոր դարվա շրջաններ այդ բանի քարտերը գային City-ի Kuwait-ն որ նվեր անալ բանը բարիգործականի աշխատողները մերկով եկել էին զատարպիցա ես ու շեֆը ասենք շահեն չենք բանարած չենք գրանցված որ գսեն չենք գրանցված իրենց բանի մեջը եկան ասին որ ինչու չեք գրանցված պետք չէ մեզ չեմ ուզեր ասին ես ընկերներուս հետ կապրիմ որ ու փարկացած աշխատենք կապրինք չէ ասին ասի պիտի կակ գրանցվիկ մեր մոտ ու առնեք ծեր իրավունքն է որովհետև ամեն մեկ անձի համար եկեր է որովհետև ասի նվեր է սա ոչ թե ասի օգնություն չէ քեզի սա ասի նվեր է եկեր է քեզի դուրս են սա պիտի ընդունիս նոր դարվա արիտո երկու անգամ քարտ տվին City հադը Վերջ ուրիշ կազմակերպություն, մի քանի ամիս առաջ նորեն չեմ կեր գերմանական ինչ կազմակերպություն էր ես գրանցվա եկան նորեն բանի համար հարցնեին որ ինչ կուզես ընել այս կազմակերպությունը ինչ կուզես ընել որովհետեւ Սուրիահայերը հանգիստ կյանք ունենան Հայաստանի մեջ եւ մնան Հայաստան ես ալ նորեն ուզեցի իմ own business-ս բացել հնարավորություն որ ունենամ իմ սեփական գործս Նորեն տրեյնինգ բիզնեսը։ Չէ։ Բարձավես եկան հարցումներ հարցուցին, մի քանի հարցում, նորեն երբ եկար ինչու համար եկար ինչ կնես, ինչ պիտի ինես եւ ինչ պետք է որ լավ։ Դեր 10 օր առաջ էր աղջիկ մզանկեց, իրենք 2.5-3 ամիս առաջ էր ինձ հոսալ եկար, Երևանը սկիզբը գրանցվա։ Վերջոց աղջիկ մի եկավ Սավ լսեցի սուրիացի իսպանես սանգասանք բաներ կա, գազմագերբություն հոցալ գրանցեց 10 օր առաջ էր, 12 օր առաջ էր մի սուրիացի աղջիկ մը Դամասկոսի Երևանեն զանգեց սավ նորեն հարցումներ պիտի հարցնեմ սավ եւ ուզեմ սավ կամ տեսնենք մեկա դա սպանի համար, նույն գազմագերբության համար եւ չեմ գիտեր ինչ եղավ ասենք իրենց արդյունքը Օսկարի prezentației չէ՞ Հայաստան է, հա։ Գերմանական դեր աշխատում։ Ադի վստահ, հա, տանք բաման է։ Նույն բաները որ So you ended up opening up a shop in Yerevan, right? And then maybe you could speak a little bit about that and then why you moved to Gyumri. Ուրեմն մի քանի ամիս անցնել են հետո այդ բանի ՊՄԶ-ի բարգը որ չստացա, ուրիշ տեղ աշխատեցա, շատ քիչ ժամանակաշրջան 2-3 ամիս, իդ դուրս եկա, իդ մի քանի ամիս մնացի անկորձ իդ, որովհետև զանգեր էին ՊՄԶ-ին, որ կրնալ լալ քեզի օգնենք, բանանենք, որ իդ ստանաս, իդ ետևեն ընկա։ Նորեն չստացվավ, ուրիշ տեղ կդերեի, ռեստորանը կդերեի, որ 100% չէր վերջացած բանը, դեկորացիան։ Ուզեցի ես իշնել, ուսի մարդուն ուսի, որովհետև ինչի պատճառով էր, որ թրամ չուներ բավականին, որ վերջացներ ասենք դեկորացիան, ելա ես մտա, ես ալ նույն այդ ժամանակաշրջանի մեջ 4-5 ամիս ընկեր մունե Երևանցի, իրեն գոքնեի բանի մեջ, դուներ դեկոր հնելու, ներգել, բան չեմ գիտեր ինչ ուշաթղթել, experience-ի համար, ասենք, համալ ժամանակ անցնելու համար, որ ՊՄԶ-ի վարգը ստանամ։ Ինչի համար որ ՊՄԶ-ի վարկը ստանաս։ Վարգը, ատտղու մաման ինձի երաշխավոր պիտի կանգնել։ Ես էլ իմ գողմես ասի գոքնեմ իրեն, իր գործը բաներ, ռեմոնտ ընել է։ 6 ամիս ատտղու հետ մոտավորապես ես կաշխատեի գոքնեի բանի մեջ, ռեմոնտի գործի մեջ։
Ինքը նույն ադեն ասենք իմ կողքից կանքներ էր, ես ոչ դրամական հետը աշխատեի, ասենք ինքը ինձի որպես բան, ասենք հետն էի միշտ ուդելու, խմելու կամ ոևէ մեկ բանի արիտներու իրար հետ էինք ամեն տեղ որ գերտանք ու կային իրար հետ գերտանք ինքը իր կորձի դրամը գարներ ես ալ իրեն հետ որպես ասենք երախտաբարդություն որ ինքն ալ իմ կողքից պիտի կանգնի եւ ինձի պիտի երաշխավորել դրամը վերցնել ինքը դեզիգնայա Հա, ինքն էլ հաշիվները բաները, որովհետև ես կաշխատեի եւ գիտեր որ ինքը ես դրամ չունիմ ասեմ։ Մագան բան չի կարա, ես հնարավոր։ Երբ որ ադանգերոջս հետ կոկնեի, ռեստորան մը գար, որ գուզեի վերցնել, որ վարգը ստանայի ռեստորանի վրա։ Այդ ռեստորանն ալ ինչպես որ ասի լման բան չեր եղած, ներգելը մնացել էր, ելա ես ասի որ ես կներգեմ, դրամը ասենք կբայես ենք, այդ դրամը չես ծախսեր, ես կներգեմ, տարածքը։ Ներք բերես։ Այստեղ չէ, կողքն է։ Հա, սի ես այդ տարածքի բանը ես կնեմ, ներգելը։ Պայմանավոր ինձի օգնես, բանը երթանք վարգը ստանանք, ասենք, անի վրա։ Ուրեմն ներգելուց հետո վերջանալից վերջ, ասենք նորեն դուրսի վերաբերյալ բաներ կար, որ կետնի քարերը, բաները պիտի շարվեր, դրամը չի գար դիրոջ հետ։ Այդ ժամանակաշրջանի մեջը մեծի ծանոթ տղամի եկել էր Սուրիայեն։ Այդ տղան ինձ առաջարկեց, որ փոքր գումար դամ, փոքր դեղ կդիր, biz բանի բեսենք, ուտկայի բես։ Եվ բաց աշխատիր։ Ինչքան գումար պետք է, հաշվարկեցինք բաներինք մոտավորապես $2500։ Ատղան ինձի բարտկով դրամ դրավ։ Այս անգամ բարտկս շատ ցավ։ Թե դանդերերուս, թե տղու։ Երբ որ այդ դրամը երբ որ դվեր էր ինձի ընկերս, տղան վստահել էր անշուշտ, առաջի հերթին ասենք սկսել էի արդեն տարածք փնտրել։ Երբ որ տարածքը փնտրեի, մետրոյի անցումի դագը տարածք կար, որ դեսեր էի։ Խոսեցա դիրոջ հետը համաձայնվեցանք մինչ այդ ես դրամեն քիչ մը ծախսեր էի ինչի մեջ ծախսեր էի օրինակ համար փուրը գար որ ես պիտի առնեի փուրին բան դվի ռապում դվի դանդերերուս կացի քիչ մը դրամ դվի մեջան որ բարտկս իջներ քիչ մը ես իմ վրա ծախսեր էի մնացել էր մոտս մոտավորապես $1000 Այդ $1000 չէր երիք ծներ, որ ես տեղը վերցնեի, հետս ուրիշ պարտներ մը մտավ, սուրիացի, բայց շատ ոնց Հայաստան գաբրի։ Ուրեմն, երբ որ ես սկսեցա այդ մարդու հետ աշխատել, մոտավորապես 1.5 ամիս իրար հետ աշխատեցանք, ինքը ասենք չէր արդարացնել իր խոսքերը և բաները, որ դվեր էր ինքը նախքան իրար հետ բացելը, իր խոսքերը հեչ մեկը ասենք չի գադարեց։ Ինքը ասենք խոստացել էր, որ դրամ ծախսեր, բաներ բերեր, գործիքներ, բաներ, ինչ որ պետք էր մեզի։ Առավել ևս ինքը տաքսիներ ուներ, որ բանով դվեր էր, ասենք, ռենտով դվեր, վարձով դվեր էր տաքսի։ Տաքսիները մեկը պիտի բերեր, 5-6 տաքսի ուներ, մեկը պիտի բերեր, որ բանն էր, ասենք, Արաքումի կամպանի օտո, ադալ չբերավ։ Շատ վատ բաղված ուներ Իսրոյի մեջ, թրացիները բաները բոլորը թշկող էին, իր վարկը պարկեն, շերվա ասենք 9 գոմեր, 8-9 գոմեր իր ընկերները կհավաքվեին խմելով, բանով, ասենք տեղը նստած տեղը խմել, չեմ գիտեր ինչ բան, անջատվիլ, այդ ծևի բանը որոշեցի թրացիներու բանով, որ որոշեցի բաժնվիլ, այդ մարդու հետ, որով չէի գնար աշխատել։ Երբ որ որոշեցինք բաժնվել, ինքը ինձանից ասենք գումար պահանջեց, 1.5 ամիս հետո, ինքը մոտավորապես $1000 ծախսեր էր, ինքը ուզեց $2500, որովհետեւ բաժնվենք։ Եվ որոշեցի վճարել այդ գումարը, որպես դուրս գա։ Նույնպես այդ գումարը վճարելու համար հասավ ինձ այդ ընկերս, որ ինձ դրամը դվեր էր Իսրոս բանալու։ The partner Նստեցանք համաձայնության, որ ես իրեն $2000 տայի, մեկ ամիս հետո $300, 2500-ի փոխարեն իջավ մինչև 250-ի ալ իջավ։ Որոշեցինք, որ մեկ ամիս հետո
այդ 250-ը գուտամ, 2000-ը գուտամ, վերջին մեկ ամիս հետո 250։ Նույն ժամանակ ինքը թուղթ կրած էր։ Մեր միջև թուղթ կար։ Այսինքն 2500 $2000 դիպա։ Հա, հիմա մենք թուղթ կրեցինք, որ պիտի բաժնվենք։ Այս թվականին, ամսվա վերջը, ես պարտավոր եմ այս անձին վճարել $2500։ Որոշվեցանք, որ այս թվականին մեկ շաբաթ 10 օր առաջ ես իրեն $2000 ղրգեցի հորեղբորս հետ, որ հորեղբայրս երթար $2000 տար եւ այդ թուղթը վերցներ իրնը։ Մնար մեր բաներով, ինչ կսեն, խոսելով բանով իջանք $250, $2250։ Պայմանավ, որ ինչ որ գար բիստրոյի մեջ իր փերածներն կամ ովևէ մեկ բան հեռախոսը, բանը, մոբայլը պիտի մնար դեղը։ Եթե ես $2250 դայի Այսի ուտաղ։ որտաղից։ Հորեղբայրս $2000 գուտա, թուղթը չի վերցներ այդ մարդուց։ Ինձ գսե որ վերցրեցի, թափեցի, ջղեցի, բադրեցի, թափեցի գցավ։ Ես ալ նպատակով որ բան է, ասենք $250 մնացել է, մեկ ամիս հետո կոծեմ գամած։ Մի քանի օր հետո, ուրեմն մի քանի օր անց, 10 օր անց էր մոտավորապես եկավ եւ իր բանը հովար ուներ ներսը, մոբայլը գար եւ ներսեն մի քանի հատ բաներ գային, աման, չաման, չեմ գիտեր ինչ եփելու։ Արավ, որ պիտի տանի հետը։ Մենք էլ մեր պայմանը, որ հեչ բան չի վերցներ։ Երբ որ վերցուց ես չուզեցի տալ $250։ Երբ որ ես չի տվի $250, մեկ ամիս հետո ինքը որ ցկեց ելավ, տրամարել 2000-ը, ինձի թադի տվավ։ Ովս մարդիկ եկան, որ թադի բան ունիս, ասինչ օրը, ասինչ թվականին։ Բարտկերու գուտագումը առավել եւս ասենք նեղության մեջ ենք մելս դրամական, ստիպվեցա կոծել դեղս։ Նույն այդ մինչև դեկտեմբեր գրծա բահել բիստրոն։ Նոյեմբերի մեջ էր արդեն աս Գյումրիի այս տարածքի դերը փողոց եկեր էր, համդեսեց, որոշեց, որ եթե Գյումրի ասպես տեղ բացենք կաշխատացնես, այո, ես ալ համաձայնվա, որ կաշխատցնեմ, ինչու՞ չէ, ինձ հարցեր տվավ, որ դու ընկերնալ մտածես դուրս գալ, երկրեմ բան պիտի ծախսեմ, տեղ պիտի բանամ, ընկերնալ մտածես դուրս երթաս Եվրոպան, չէ, էսի, դու կան կաշխատցնենք։ And how has it been working here? How long have you been working here? And how has it been working here? How long have you been working here? Ուրեմն ինձի առաջարկել էր, որ հունվարի վերջը, փետրվարի մեջ, երբ որ ես փակեցի դեկտեմբերին նորեն անկորձ էի, դունը ցկեր ելեր էի, որովհետեւ ավելի բարձր չի գուտակվեն վրաս, հորեղբորս դունը մնացեր էի, փոքր հորեղբորս դունա, իրենց դունը մնացի Վասկենին 2-3 ամիս մոտավորապես, քիչ մնալ ավել։ Իրենց դունը կմնայի, չէի աշխատել, ծնողներս ինչքան որ գրցան ինձի տրամբ ուղարկեին Սուրիայեն, փոխանակագարա գալար։ Ուրեմն մարդուն պատասխանը կսպասեի, որ երբ պիտի պատրաստելա, ինձ գսեր հունվարի վերջը եղավ։ Չէ, դեկտեմբերի մեջ էր, դեկտեմբերի վերջը եղավ հունվարի վերջը եղավ փետրվարի 9-ն եկավ Երևանեն, որ ինձի հոսպել է, որ սա մեկ ամիս ալ մնանք կպատրաստվի, ըստարած։ Գյումրի մնացիք մեկ ամսի բաճա։ Ավելի։ Ամսի 2-ին Գյումրի եկա, ամսուն 9-ին եդ իջա թադի օրն էր, թադիս օրն էր, 9-ին իջա եդ եկա Գյումրի, որ մեկ-մեկ ամիս պիտի սպասեինք հոսպացվելու, ես 9 ամիս չաշխատեցա, 9 ամիս տևեց մինչև աստեղը պատրաստ եղավ։ Երբ որ գսպասեինք, Գյումրիի կյանքնալ նման է Հալեվի կյանքին։ Այսինքն Գյումրիի մեջ երբ որ մարդը համը գնե, ցանկացած է, լավ համը կամ վատ բան, շատ շուտ կդարացայնվի, շատ արագ ձևով։
Ես այստեղ օրինակ աշխատած ժամանակս հիմա գիտեմ ցանկացած տեղ, ցանկացած բիզնես, ով կփաթե, ով է դերը, ով պիտի աշխատի եւ ով պիտի գա։ Այստեղ աշխատած ժամանակ ես արդեն ամեն ինչի տեղյակ եմ քաղաքի մեջ, մանավանդ մեր գործի վերաբերյալ։ And is there one place that you felt more comfortable? Ես երկու տեղերն ալ շատ ասենք լավ ձևով ընդունված էի դեղացի ժողովուրդեն։ Բայց դժբախտաբար մոդիկ մարդկանցից ավելի շատ ես նեղություն եւ վատություն եւ ցավ ասենք պատճառեց ինձ քան օդարը։ Օդարներն են, որ իմ կողքից կայնան, օդարներն են, որ ես իրենց հետ ծանոթացել էի Երևանի մեջ, օրինակի համար իմ ընկերս եւ իր ընտանիքը, որ ընդհանրապես ես չէի գիտեր իրենց, սուրիացի են, ես իրենց դունը մնացել եմ մեկ շաբաթ առանց իրենց ճանչնալու, իրենց տեղը դունը ամեն ինչը տվին, որ մինչև այսօրս ես իրենց հետը գավի մեջ եմ ու իրենց տղու պես եմ ասենք, ու ինքն էլ իմ եղբորս պես է։ Նույն այդ տղան, որ իրենց դունը նոր եկել էի մնացել եմ, նույն այդ տղան, երբ որ դնից դուրս եկա, մոտավորապես մեկ ամիս ալ իրեն դունը մնացել էի հակառակ, որ ինքը նոր ամուսնացած տղա էր, նոր ամուսնացել էր, գինը եւ ինքը հետս շատ մոդիկ էին, ես իրենց դունը նույնիսկ մնացել եմ, Գյումրի չէ Երևան։ Մինչև այսօրս գավերս, ով որ մոդիկ ընկերներ ցեղեն, որ իրար հետ ապրել են կյանք, ասենք, իրենց հետ գավերում մեջ եմ, բայց գցեմ, Ոս Գյումրիի մեջ ասենք շատ լավ ձևով ընդունված եմ, բոլորի մեջ ասենք շատ արագ ճանցվա, շատ արագ ձևով, սկիզբը որ բացվել էր ոս ռեկլամներ գուտային, ռեկլամի մեջ նա ինձի դրել էր, դերը, գիտեր, հարբու, ուզեմ իշել անունները իշենք, ոչինչ է, Թորոսյաններ ու ընտանիքն էր, որ ասենք բաբան Թորոս Թորոսյանը, դղան Մուրադը, եղբայրը Վակոն, Վարդգեսը, ասենք, որ ինք Մուրադը շադոնց կմնար Հայաստան, 7-8 տարի, գինը գրետա։ You said that you said before that you had always kind of idealized Armenia and thought of Armenia as a great place, and I'm wondering, after all the difficulties you've had, has your vision of Armenia changed? If so, how? No. Բացարձակավ, ես չփոխվավ իմ մտածելակերպս Հայաստանի վերաբերյալ, ճիշտ է, որ Հայաստանի մեջ ես ապրածս մոտավորապես 5 տարի է, ամենավատ կյանքիս 5 տարիներն էր, որ ապրել եմ, բայց ամենահաճելի տարիներն է, որ ես կյանքիս մեջ առաջի անգամ եղել է, որ իմ ձեռքովս, իմ փորձերովս, կյանքի փորձովս ապրել եմ, ընտանիքես հեռու, ծնողներս հեռու, ուրեմն բանը իմ նպատակս առաջի եւ վերջի, որ փոս Հայաստանի մեջ ենք հիմնեմ իմ անձնականս, նորենս եմ իմ անձնականս ունենամ, անձնական գործս, անձնական ընտանիքս, անձնական դունս, տեղս, ամեն ինչս մենակ Գյումրի չէ, Հայաստանի մեջ, ընդհանուր առմամբ, բայց Գյումրիի մեջ տեսա, որ ամենաթյուրին բանը, որ Գյումրիի մեջ է սկսեմ, որովհետև շատ արագ կդարացայնվի, ասենք, լավ տեղ կհասնես, վերջը կամաց-կամացենք ինչպես որ բանի բիզնեսները, ասենք, ինչ կսեն, ֆրաներ, ֆրաներ ու բանը կամացեն, սկսեմ, իմ կորձից առումով, առաջի երդին, ասենք, կորձից առումով ուզեմ լավ ճանցվիլ, կորձից մեջ, վերջը սկսեմ արդեն բաներ, պլաններ, բիզնեսի բաներ, բզդիկով սկսեմ մեծան ու գիտեմ որ ուշ չէ, երբ որ եղավ պիտի լավ։ Despite the difficulties you've faced, what do you think is the one main factor or some main factors that are keeping you here? Ինչ որ ինձի Հայաստան գբայ չեմ գիտեր ինչ է, բայց ինչ որ է շատ ուժեղ բան է, շատ զորավոր բան է, որ ես ալ չեմ գիտեր բացատրությունը։ Կրնալալ նորեն գցեմ, կրնալալ դիգան խասկուշացում է, որ իմ, ասենք, կյանքի մեջի, ասենք, ամենալավ օրերը, որ պիտի ունենամ, հոս պիտի սկսի։
Ճիշտ է, ամեն դժվարությունից հետո լավ բանը գլա։ Ես այդ համոզմունքը ունիմ։ What do you see as your plans for the next 5 years? Where do you see yourself? Ուսկին դարի։ Հետո։ Շատ լավ դեր։ Աշխարհի մեջ ասենք շատ կցանկանամ, ցանկություն մաղթանք, որ աշխարհի մեջ ամենալավ դերերը մեկը կամ աշխատիմ կամ հասնեմ։ Իմ փորձից արմով նորեն, բովեր, որպես շեֆ, որպես cook։ Ասենք բիստրոյի չէ, ավելի շատ կրնամ ես ուրիշ բաներ ուզեմ։ Հիմա իմ պլաններս, որ ոչ թե միայն բիստրոյի բաներ են։ Հիմա իմ պլաններս օրինակ կրնալ ինձ առաջարկներ գա ուրիշ մեծ ռեստորաններով, առավել ևս նոր երեք կատարեն ինձ առաջարկ եկա, բայց չեմ գիտեր։ Բայց ոս մեկը գա, որ ֆրանսիական, արաբական եւ բիստրո պիտի բանա, մոդա դենեն, շատ ուժեղ բան է, ասենք բիզնես պիտի բացը։ Այդ մարդը ինձ ուզեր, որ կով աշխատեմ, եթե բախտ եղավ ու ես 3 բաներու ընդհանուր շեֆ եղա, on հաստատ որ քիչ մը շատ բարձր մագարտա է, որովհետեւ ֆրանսիացի մարդիկ կան, որ իր տեղը հետը պարտներ են։ Դեռնալալ շատ առաջ երթամ։ What is your favorite dish to make? Everything. Everything special. Special? Sushi. Sushi. I want to start to sushi making. I want to start make French dishes. I like the French dishes. If you were to become one of the most famous chefs in the world, what's one thing that you would want people to know about you? I want to tell a story. Գուզեմ պատմությունը պատմել գարջ։ Մի քանի օր առաջ, ուրեմն Polish tourist տղամա եկած ստեղ նստել էր դուրսը, Wi-Fi-ն գոկտվեր։ Ներս մտցուցինք, հարցուցինք ինչ կնես, նա տղան ասա որ ես բան օտոստոպ կնեմ եւ քաղաք կբդդիմ առանց տրամի։ Շատ է դա կրկիր էր անցրևոտ օր էր, շատ զորավոր անցրև գար։ Տղունսի երգունը դու նուր գմնաս, սավ Երևան 5 օր մնացի, սավ դուրսը կգնայի, բանը կփրեի, կքնեի ուր որ ավ։ Շատ սիրուն բան դղամաներ, ասենք թեհի մազերով, գավիթ աչքերով։ Սի դա կրկիր է, հիմա ուր պիտի մնաս երգունը, սավ որ բադավ կփրեմ, սա բայց քիչ մը դժվար է այսօր անցրև է։ Սի դունը սոս է, ես ալեսի վարձով կմնամ, մենակ եմ, կրնամ քեզի դուն տնել, ես երթամ ընկերոջս դունը մնամ։ Տղանսապ կրնալը դադանք պամա։ Սի դանիմ քեզի դունը տնեմ, պալանիները սի արդու դեղը միան հիշեսի, մոտիկ է դունաս, կուքաս արդու ինձի պանալիները գուდა, սի գամալ ես կուքամ կովըտ, ինչ որ բետք ունիս պան, գնայս, կերտս, լավս հավ դղան, արդու կացի դուն, դղան ուրախ էր, որ հանքիս բարգերը, պան սավ առաջի անգամն է, ես քանի օրվա մեջ, որ ես հանքիս անգողինիմը մեջ կբարգին պան, հալավս, ես ուրեմն ձանոթացանք, պան եղանք, Facebook-ները պաները ոց եկավ դղանք ես օրը, սա որ պետք է երտամ։ Ուրեմն ազ դղան կնաց, ես այդ օրերը մի քիչ մնեղություն եղեր էր էդս տրամական նորեն, պատկերացրա ես մարդկանց բարտկեր դվեր էի, որ մորցեր էի, ինձի հատ մարդիկ զանքեցին երկրորդ օրը, բարտկերս մաս մուղարգեցին, Թուրսեն պարեգամ ձանոտ եկեր էր, որ չէի կիդեր ես իրան, եկավ ինձի ոս տրամով, պան նվեր դվավ տրամ, պան կեզի բետ կուկա։ Այդ տղան կնաց ինձի 3 օր առաջ էր այդ տղան կովս էր, 3 իրիգունը ինձի ինգերս կկրե, որ կատար գործ կա, կեզի համար շատ լավ բան է առաջարգով, մինիմում $1000 են գսկսի, ամեն ինչ իրենց վրա։ Հարավել ևս սենք, ամեն գոմեն ասենք բան, այսօր ալա տղուն հետ կխոսայի, իրեն գսեմ ասանք բաներ եղավսի, թուն պախտ ես, ինչ որտեղ ինձի պախտն էր, թուրս զարգիր, մդար, ինձի պախտ եղավ, չէ ես ավ դղան, թուն ես ավ լավ անցը, որ ինձի թուն բահեցիր բաներ էր, ու թե մդար լավություն գել է, չեմ կեր, ինձի պարմը, սավ ասի պանն է, հա, սավ ասի պանն է, կարման է, դսավ, թուներիր ինձի ինչ որ լավություն, կեզի հետ լավություն եղավ, ես ավ
երեք ինմա Վրաստան է տղան, սավ երեք ես մեգումը կովս շիշմը չուր գարը, սավ իմ չուրը շիշը սա մեգը բենզինը վերջացել էր, սավ բարվեցի դվիրան, որ բենզին լծնը բեր է, at մարդն ալ սավ կարման փողվավ, at մարդն ալ ինձ սավ իր դունը դարավ բայց քիշերը, նորեն սավ անցրև էր բաներ, at մարդն ալ ինձ իր դունը դարավ, սավ մեկ շիշի ամարը սավ, այս պատմությունը ունեման կպաստ է, որ աշխարի վրա ստա լավություն գատել։ Հա, ուրեմն բանի համարս ենք, երբ որ առաջ ասված ենք կհասնեմ իմ ուզած դեղս և թե ջանցվածության, թե ամեն ինչինս ենք աշխատանքի մեջ հաջողության կհասնեմ, գուզեմ բոլոր մարդիկ գիտնան մեկ բան, որ միշտ լավը իր դեղ ունի, առավել ևս մարդ իր փախտը իր ձեռքով գնա։ Կարևոր չէ, ուշ չէ, ընդհանրապես վայր մեկ ժամանակ ուշ չէ։ Ուզած տեղդ հասնելու համար։ That was an Thank you. amazing story. Yeah. I'm so inspired. Yeah, by it. thank you so Me too. much. Wow. And that with that story, that's why I asked you, what do you want people to know about you if you become like a well-known chef? And you said that story. Why? Because of the karma, because of the doing good to others, you get good to I yourself. tell that story because I կհավատամ ինչպես I believe. I believe that he was my luck key. Yeah, lucky charm. That guy was my luck key to Yeah, this world. thank you. And he believes that is charm, that is karma. Yeah, good. Thank you. Thank you so much. Thank you so This much. is so great.